Ինչպես գիտենք, վերջին ամիսներին COVID-19-ի հետ կապված իրավիճակը Վրաստանում բավականին կայուն է։ Կորոնավիրուսի հաստատված դեպքերը 271,739 են։ Վերջին 24 ժամվա ընթացքում գրանցվել է 119 դեպք։ Այսօր կներկայացնենք այն անձանց ցուցակ, ովքեր պարտադիր են անցնել պարբերաբար թեստավորում։ Նրանք են կորոնավարակի կասկածով անձինք, ինչպես նաև նրանց հետ շփում ունեցող անձինք։ Բոլոր նրանք, ովքեր ունեն համապատասխան ախտանշաններ։ Բացի այդ, պարտադիր տեստավորում ստացողների ցանկում են բժշկական անձնակազմը, շտապօգնության անձնակազմ, ինչպես նաև այլ նշանակության բուժհաստատությունների անձնակազմը, ինչպես նաև այն անձին, ովքեր գտնվում են կարանտինային գոտում կամ ինքնամեկուսացման մեջ, անձին, ովքեր աշխատում են կարանտինային գոտիներում, մաքսատան կետերում, ինչպես նաև բոլոր բեռնատար ավտոմեքենաների վարորդներն, ովքեր պարբերաբար հատում են սահմանը, ինչպես նաև զին ծառայողներն, ովքեր շտապ անցնում են պայմանագրային ծառայության, անձին, ովքեր պետք է հատեն սահմանը ուսման նպատակով։ Պարտադիր թեստավորման ցուցակում են գտնվում նաև բանտերի աշխատակիցներն, ովքեր ունեն ամենօրյա շփում բանտարկյալների հետ, ինչպես նաև նրանք, ովքեր աշխատում են պետական ծառայություններում եւ ունեն շփում վարորդների հետ, ովքեր հատում են սահմանը, ինչպես նաև բժիշկներն, ովքեր աշխատում են կլինիկաներում, պարտավոր են անցնել թեստավորումներ 14 օրը 1։ Թեստավորում պարտադիր պետք է անցնեն նաև տաքսիի վարորդները, ինչպես նաև բոլոր մանկավարժներն, ովքեր ունեն ամենօրյա շփում աշակերտների հետ։ Անվճար թեստավորումը հայել կարելի է ասել, առաջի հետապներում ինչ-որ նյուանսներ ուներ։ Նախ այս թեստավորման ամբողջ մեխանիզմը մի քանի հետապների բաժանվեց և հույս ունենանք, որ էլի կբաժանվի։ Որտեղ սկզբնական շրջանում, երբ որ ստացանք մենք թեստ, ընդամենը 50 էր անվճար թեստերը, որը անմիջապես տրամադրեցինք հիվանդանոցին, այնտեղ իրենց մեխանիզմ ունեն անցկացնելու։ Չի կարելի մտածել, որ ով ինչպես ուզի, այնպես էլ կանցկացնի։ Օրինակ ես վերջերս, մինչև նոր տարին, կար խոսակցություն, որ ասենք թե գյուղի բերիշները, որ պարտավոր էին ապրավլենի գրելու, դա իրական է, թե ինչ-որ մտադածին բան էր։ Կային մարդիկ, որոնք մտածում էին, որ դա մտադածին բան է։ Հետո, որ մենք ստացանք հատուկ ֆորմաներ ապրավլենիայի, նոր վերջնականապես համոզվեցին, որ այն իստոչնիկների մեջ, որ մենք ստանում ու օգտվում ենք ինստրուկցիաները ռեգիոնից և կենտրոնից եկած, դրանով ենք առաջնորդվում։ Իսկ ամսի 4-ին, հունվարի, մեկի դուս եկած պրիկազով այնտեղ գրված է։ Նրանք, ովքեր յավնի հիվանդ չեն, դրանց համար ճանապարհը դեպի հիվանդանոցով է։ Կամ թեկուզ ինքը մարդը ցանկանում է, կարող է անմիջապես դիմել մեզ, մեր ծառայությանը և անցկացվի թեստավորում։ Հետաքրքիր է նաև, որ առեսոր, որ մենք հազարավոր թեստեր ունենք, ընդամենը 100 մարդ է անցել անվճար թեստավորում մեր մոտ։ Այն էլ, ոնց որ ասած, ծանոթներով, խնդրելով, օրինակ պետք է ծառայություններից, տաքսու ծառայությունը, վարորդները, կրոնի հետ կապված մարդիկ, այս կապ չունի, ինչ կրոնի են պատկանում, ինչ ազգության են պատկանում, կարող են գալ մեր մոտ թեստավորման։ Էլի անվճարի, միայն թե նախորդ պայմանավորվենք, այսօր պատրաստ ենք 10 հոգու ընդունելու, թե 20 հոգու կամ 5 հոգու։